8000-ից այն ունեցող տեխնացուն չի կարող քաղաքապետ լինել Գյումրիում կոչ են անում չեզարգել ընտրությունները Իմ Գյումրի նախաձեռնության ղեկավար Արտեոմ Թումանյանը կոչ է անում Գյումրի դիմ ընդդրություններին մասնակցած եւ անցողիկ շեմա հաղթահարած քաղաքական ուժերին կոալիցիաներ չկազմել, որպեսզի ընդդրությունների արդյունքները ճանաչվեն անվավեր։ Առաջին լրատվականի հետ զրույցում Թումանյանը նախաձեռնությունը պայմանավորեց ընդրությունների նախաձձ ծածեր մասնակցությամբ եւ նշեց, որ 20% մասնակցությունը չի կարող վճռել ամբողջ Գյումրիի ապագան։ Ես էլ ասում եմ ոչ միայն իմ անունից, այլ նաեւ 80% ի, որն ընդդրությունը չի մասնակ նախնորհարուման որ ամեն դեպքում հաղթահարել են 5%-ի շեմը ուզում եմ նաև որ բոլորը մեկը դիմի իմանան որ ումրիում ընդտրակեցիկներ տեղի չեն ունեցել ընդտրակաշարք չի բաժանվել կարող եմ ասար որ այդ մարտիկ իրած պատկանող ձայների տերերն են բայց հորդորում եմ որ ոչ մի կուսակցություն ոչ մի կուսակցության Հետ կואլիցիա չկազմի միևնույնն է մենք քੁੱլ չենք տալու, քանի որ այս ընտրությունները ժողովուրդը ցանկանում է համարել անվավեր, Թումանյանն ընդգծեց: Հետեվություն պետք է անեն նաև մեր իշխանությունները, վերջապես կամի բարճաշմարտություն 126.000 բնակչություն ունեցող քաղաքի ռեկավարը չի կարող լինել 8.000 ձայն կամ 10-ից 12.000 հոկուց ընտրված, եթե նույնիսկ կואլիցիա կազմեն ուստի սա պետք է վերանայվի և այս ընտրությունները համարվեն անվավեր: Երկու անգամ քվորում չապահովվում քաղաքապետրանի ավականու կազմով և Հայոանանում ճիշտ ընդդրություններ, որտեși 80%-ն էլ ով չի քվեարկել դեմը եղել գուսակցություններին եւ տեխնացուններին ունենա իր ընդդրյալին բարձր աջաներ ով է այնս տեխնացուն, մեր դիրքորոշումը սա է։ Դիտարկմանը թե ինչու պետք է Բալասանյան-Դաշինքը գնա այդքան ինչ է որ հագիստ կարող է կոալիցիա կազմել եւ ուննան քաղաքապետ Արտյոմ Թումանյանը պատասխանեց. Ես մեշտապես ասել եմ սկսած Բալասանյան-Դաշինքից վերջացած մյուսներով, թող որևէ մեկը մատնացույց անի, որ ես ինչ որ քաղաքական գործչի կամ Իրականում Գյումրիում 8000 զայն ունացող Տեխնացուն չի կարող քաղաքապետ լինել, ապա ես ծածեմ է լավելի շատ քաղաքարտեր, թե ինչի համար իրավունք ունան կոալիցիա կազմել։ Մեկի անունը տվեք Գագանքնի դեմս ուղիղ թե քեմաճկերի մեջ։ Գյումրիում ինչպես հայտնի է իրագի օրը կայացած դիմանդություններում Նիկոլ Փաշինյանի քաղպայմանագիրը բարդություն կրած գործող քաղաքապետ Սամվել Բալասանյանի դաշինքին քաղաքապետի Տեխնացու Վարդգես Սամսոնյանին։ Դաշինքը ստացավ 9637 զայն։ Կամ 36.31%, ԿՓԲԸ-ն, որի քաղաքապետի տեխնաձն Շիրակի գործող մարզպետ Հովանես Հարությունյանն էր ցտացավ 7786 ձայն կամ մասնակցած անձանց ձայների 29.36%-ը։ Քանի որ Բալասանյանն դաշինքը 50+1% ձայն չի հավաքել, ուստի պետք է կոալիցիա կազմի որևէ ուժի հետ, եւ սա այն դեպքում, երբ իշխանությունն իր ամբողջ ռեսուրսը կենտրոնացրել է Գյումրիում, մեզ ասացին անգամ Գյումրի անդիմադիր կամ երբեմնի անդիմադիր հայտնի դեմքերն են ՔՊ-ին աջակցել։ Նրանց օգտին աշխատել օրինակ ԲՀԿ-ի նախկին պատգամավոր Վարդևան Գրիգորյանը ապաը նրանց կամ նրանց շրջապատի մարդկանց տեսել են ընդրկան օրը ՔՊ-ի աշտաբում եւ ՔՊ-ականների հետ։ Վարդևան Գ որենք, որ Բալասանյան ដաշինքը գրեթե հաղթեց ընտրություններում կամ ՔՊ գրեթե պատեvæծ Գյումրիում, ինչի համար չէ ճիշտ ասած ես չեմ մասնակցել ընտրություններին, հրաժարվեցի մասնակցելուց եւ այդպես հանդիպեց մնացի էս անգամ։ Ես ոչ մեկի չեք աջակցել։ Արի՛, եթե մնա իմ մեջ էլի։ Սերս գախնի թող մնա, пастоրեն։ Հայ, ես ասացի չեմ մասնակցել այս անկ համընդություններին, բայց Գյումրիից մեր աղբյուրներն ասում են, որ դուք ԿՓ-ին եք աջակցել, Ձեզ ԿՓ-ի շտաբում են տեսել։ Էլ ուրիշ բան չունես ասելու։ Ինչ ես խոսես դու ծիծաղում է։ Բա ո՞ն խոսեցնեմ դուք է Գյումրի հայտնի Վարդևան Գրիգորյանը։ Դուք Գյումրիուն pakas մարդ չեք, չե՞։ Չի իհարկե ո՞վ է ասում։ Ընթարապես ԿՓ-ի հետ որևէ առնչություն չունեմ, որևէ իրենց շտաբում չեք եղել։ Ինչի մասին է խոսքը, Այվահեյան։ այվ Էդինչ հերյուրանքներ են ազնվությամբ։ Ես չի գիտեմ էլ թե իրենց շտաբները որտեղ են։ Ասում են Վարդան Ղուկասյանն էլ է իրենց աջակցել։ Է ինչ ես խոսում, ցանկով որ ես նույն ձևով Վարդան Ղուկասյանը ընթարապես չի խառնվել։ Վարդան Ղուկասյանը կխառնվեր, եթե ես առաջադրվեի ձեզ աջակցելու համար հա նույն ձևով եթե ինքն առաջա դրվեր ես կաջակցեի իրեն դուք հիմա հերքում եք բայց ումրիում մենք ցանոթներ ունենք որոնք ասում են ձեզ Վարդան Ղուկասյանին Ձեր թիմակիցներին տեսել են ՔՊ-ի գրասենյակներում է ինչ ես խոսում Այդու vend զերաջեքիսները, որ նման Ձեր պարտանկով են զբաղվում, մեկի անունը տվեք Գագնի դեմս ուղիղ թեմա ճկերի մեջ։ Ես քեզ հետ մարդաբարի խոսում եմ, ասում եմ, որ ընդհանրապես որևէ arrangement չեմ ունեցել։ Ես անձամբ հրաժարվել եմ մասնակցելուց։ Այդ մասին տեղյակ եմ, պահել նաև ԲՀԿ-ի ղեկավարությանը Գագիկ Սարուկյանին, որովհետև կննարկվում էր այդ հարցը մասնակցության չմասնակցության։ Տեխնատունից մեկն էլ Ես այդ եթե ԲՀԿ-ն մասնակցել, բայց ես հենց սկզբից հրաժարվել եմ մասնակցելուց։ Լավ, իսկ ինչպես է գնահատում ընդությունների արդյունքները հատկապես որ Գյումրիում զարմանալիորեն ամենաճածեր մասնակցությունն է գրանցվել ընդհանրապես 24%։ տոքոս. Ճիշտն ասած ինձ համարել էր անակնկալը, որով հետո 30 տարուց ավել է ես այդ ընդդրություններին տարբեր կարքավիճակներով մասնակցել եմ եւ նման ցածր մասնակցություն երբևիցի չէլ մտածում, որ կարող է լինել։ Եվ իշխանություններն անգամ այդ ցածր մասնակցության պարագայում part տվելին նախորդ ընդդրությունների համեմատ շուրջ 21000-ով pakas ձայն հավակելով։ Գիտեք, տեղական ինքնակառավարման մարմինների ընդդրություններն իրենց առանձնահատկություններով լրիվ տարբեր ընդդրություններ են, այնտեղ գիտեք, ինչի ոչ թե կուսակցությունն են ընտրում, այլ այնտեղ ավելի շատ ան Չկային ուժեղան հատներ։ Գյումրիում որոնց կգան եւ դուխով ձայն կտան Գյումրացիները։ Կային, ինչի չկային, բայց շատերը չմասնակցեցին։ Քանի որ Բալասանյան Դաշինքը բացարձակ մեծամասնություն չունի եւ ստիփված է լինելու կואլիցիա կազմել որևէ ուժի հետ, ի՞նչ է կարծում, որ ուժի հետ կձևավորի։ Դա չեմ կարող ասել, որովհետեւ նույնիսկ Բալասանյան Դաշինքը ըստ Գյումրիում տարածված խոսակցությունների պաշտանելու էր ՔՊ-ի Տեկնացուին։ Հիմա իրենք հախտեն են, իրենք կուզանան, որ իրենց հախտանակը նվիրեն Ք etar berakneits mecne linelulu im kartzikov iske ethe ayluji het koalitsia kazmi es dez voruji het ka kazmi zartonki te hhk-i chem karoghasel te inch nepataknerov en masnaktsel iharke entanur nepataqa haskanali e khagakayin ishkhanutyun darnal e bas naman debkerum inch motetsumner ktsuts'aberven um hetk mianan chem karoghasel yezrapakets na 2006 tvakanin gaz entrutyan dimats gortsarkhi sharunakvogh het evankh-a Օխ վարչապետ Մհեր Գրիգորյանը լրագրողների հետ ճեպազրույցում անդրադառնալով գազի գնի վերաբերյալ հայ-ռուսական բանակցությանը հայտարարել է, որ ներկայիս գնի ի հարցում տեսանելի ապագայի համար կա կոնսենսուս, իսկ բանակցությունն ընդհանում է ավելի երկարաժամկետ լուծումների ուղղությամբ այստեղ հա ըստ գրիգորյանի առանցքային հարցը հrazdani pshyk-ը 5-րդ էներգաբլոկի հարցն է որը պատկանում է գազպրոմին ըստ փոխվարչապետի էներգաբլոկի համար կատարվել է մեծածավալ ներդրում որի հետ գնումը սակայն ունի բարդություն մասնավորապես 2013 թվականին հայաստանի եւ գազպրոմի միջեվ կնքված գազային հայտնի համաձայնագրով նախատեսված է շահութաբերության 9% որը սակայն կապահովի գնի զգալի բարձրացման պարագայում եթե հաշվարկվի նաեւ 5-րդ բլոկը եթե այն չի հաշվարկվում ապա փաստորեն մատնվում է պարապուրի հետևաբար ստացվում է որ գազպրոմի ներդրումը գծվել է ջուրը միջդեռ եթե 5-րդ բլոկը աշխատում է դրա արտադրած էլեկտրաէներգիան բավականին թանկ է ինչը գերելու է Հայաստանում էլեկտրաէներգիայի թանկացման, ահա եւ ստացվում է բավականին բարդ հանգույց, որի շուրջ էl բանակցումը Հայաստանի կառավարությունը Գազպրոմի հետ, այդ հանգույցի պատմությունը սակայն գնում է թերևս ավելի խորը, քան 2013 թվականի հայտնի գազային համաձայնագիրը, որն այլ բան չերքան Հայաստանի տնտեսական հանձնման ակտ։ Հայաստանի 5-րդ էներգաբլոկը Գազպրոմի սեփականությունը դարձավ դեռևս 2006 թվականի գործար կանը չի թանկացնելու դիմաց։ Գազպրոմն իհարկե ոչ թե նվեր ստացավ, այլ գնաց 5-րդ բլոկը 250 միլիոն դոլարով, որը սակայն յուրօրինակ ձևով հետ գնաց Ռուսաստան։ Մի մասը Գազպրոմին, մի մասը թեևս ռազմա արտոնաբերություն։ Բանն այն է, որ 250 միլիոնի կեսը փոխանցվեց պաշտանության նախարարությանը, միուս կեսը գնաց գազի թանկացած գնի ս Subsidiavormanը, այսինքն Գազպրոմը 2006 թվականին թանկացրած գազի գինը, բայց բնակչության համար այդ թանկացած մասը субսիդավորվեց 5-րդ բլոկի Միաժամանակ ռուսական կողմը խոստացավ չթանկացնել գազը միջավեր 2009 թվականը այդ պիսով դե ֆակտո թույլտալով Հայաստանի իշխանությանը անցկաստել 2007-2008 թվականների ընդհանրացիկը առանց գազի գնի անակնկալների։ Պատվերը հուշում է մի բանի մասին, թե ինչպես է Հայաստանում ռազմավարական նշանակության հարցերում տարիներ շարունակ վարվել քաղաքական կոնյուկտուրայից բխող իրավիճակային լուծումներ ենթադրող քաղաքականություն, ինչի հետևանքով կուտակվել են համակարգային խնդիրներ, որոնք որպես կանոն ցուլացրել են Հայաստանի դիմադրունակությունը։ Դրա հետևանքներ գնդագույացման մեխանիզմում ստեղծված ըստեության ճկնաժաման իրավիճակը որի համակարգային հագուսարումն առաջ հայաստանը կանգնած է առ այսօր